Հովհանես Պողոսյանը հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում է բացման օրից, 2016 թվականի մայիսի 13-ին ծանր վիրավորվել էր։ Ուղ եմ քայլեմ, շատ դրական խարիսա փոխվել, ձերս ավելի լավը տպանալ։ Շարժում եք արդեն։ Հա, դեպի առաջ են գնում։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ծանոթացավ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի շենքային պայմաններին, զրուցեց վերականգնողական բուժում ստացող զինծառայողների հետ։ Արդեն քննարկում են, թե որ վարժությունը պետք է իրան ավելի կորացնեն, որը պետք է նվազեցնեն, որտեղ վտանգները, որտեղ հաջողությունը, թվայնացրած ամենակարևորը, ոչ թե էմոցիոնալ։ Ազգային ժողովի նախագահին ներկայացրին կենտրոնի ժամանակակից սարքավորումները եւ բուժման մեթոդները։ Մեր նման երկրում առավել պետք է գնահատենք այսպիսի կենտրոնի առկայությունը։ Վստահ եմ, ցանկացած մեկով կարող է այս շրջայցը անել, կգա այդ համոզմունքին, որ նախագիծը ստացված է։ Այս կենտրոնը լուծում է նաև զինվորական հաշմանդամություն ունեցողների կրթության և աշխատանքի խնդիրները։ Բժշկական համալսարանի բոլոր ամբիոնները օգնում և աջակցում են վերականգնողական կենտրոնում բուժվողներին։ Վերականգնողական կենտրոնը նաև ուսումնական դարձնելու ծրագիր կա։ Հուսով ենք, որ հուլիսից արդեն պետք է բացենք և այդ ուսումնական կենտրոն հագեցածելնելու նաև մեծ գրադարանով, որտեղ որ ինտեգրացիա լինելու թե ուսանողությունը մեր զինվորների հետ և թե յուրաքանչյուր անձ, որը ցանկություն կունենա այցելելու և զրուցելու, աշխատելու, այսինքն սա ինտեգրացիոն նշանակություն ունեցող սոցիալիզացիա է։ Ուսումնական կենտրոնը բացելուց հետո հաջորդ ուղությունները կլինեն մարզերը։ Նախատեսվում է, որ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոններ կբացվեն մարզերում և վիրավորված զինվորները վերականգնողական բուժում կստանան նաև այնտեղ։ Վիտալի Գրիգորյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։